Բարեկամներս, այս է ասում Հիսուսը Հովհաննես 7:38-ում. «Ինձ հավատացողը, ինչպես գիրքն ասում է, նրա փորիցը կենդանի ջրերի գետեր կբխեն»։ Սա Հիսուսն է ասում, հավատացեք նրան։ Կան շատ քրիստոնյաներ, ովքեր Հիսուսին չեն ընդունել իրենց կյանքում։ Հավատացեք ամեն ինչին, բարեկամներս, այնպես որ բոլորը իմանան դրա մասին։ Ոգեշնչվեք Աստծո խոսքից և հայտնեք այն աշխարհին։ Պահեք ձեր սրտում Աստվածաշունչը, քանի որ կգա մի օր, երբ դուք դրա կարիքը կունենաք, և Աստված ձեզ կօրհնի։ Աղոթենք։ Հիսուսի անունով ես կապում եմ իմ հավատքը այս մարդու հավատքին, և ես հրամայում եմ, որ նրանց կյանքում եղած չարիքը վերանա, հեռանա հենց հիմա Հիսուսի անունով։